Հայրենի կոչը սարգելի հարազատներ, սիրողություն մենք բոլորի դեզ, ես իսկ զարթվացանում, ես իրեն կողմից շնորհում եմ երգեցիկ զույգին, բախտով իրենց բախտավոր իրեն Արաշիրը ջանիկ, կխնդրեմ բարձր շապ արձը ծափարենք, և շնորհենք մեր Օնիկին և Հասմիկին Ժոշան, ծափերը շապ արձը, և այս ծափերը կոներս ենք հրավիրում մեր խնամիներին. Ավելի բոլորն ամեն ժողովը ապրում են բոլորը ամենը շնորհակալություն
որոր սոտի հանքին, նժանի գարալության ընթացքին, որ միալ դեմ է Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեն, որ հետի նսես, սուր կերեցյանքո, երեսյակայքունքո, երեցին նամքո, մեզ հետի նսերերդի, սաց մերանվազոն դու մեզ այսուրեքով, մեզ զվարկիսմ Համիդյան Սավիդենից ամեն, եվ եվ սկաղության զեր աչեցում ինգալ գեցո եվ ողոմյա, որություն եվ պարգոր, եվ որդվոր, եվ ոգումցրբոր, այժում եվ միշտ եվ Համիդյան Սավիդենից ամեն։ Նշարավ ամենա, բոլոր արարածների արագիչը, հրամանովը դստրեզեցիք բոլոր արարածները եր ինք ու երգիրը, արդ կաղաչ ենք ես ովդր է առարջական խնամքիտի պրևարդայլություն, որն է խոսեցյալ այս ծրատ օնիգը, եվ ախնըդ հասմիգը, եվ Եվ աժանի տարձուսում պանուսության ձանգարից ուտ պսակին հասնելու։ Առաջ մորդից իրենք, որ առակինի ենցավով ու բայի կործերով երջանի կյանքի հասնելու։ Եվ սու պաչին զորության պամրացնելով, ազադիրաշարին հոգևորովտության ընձմադանից այս նշանախոսության օնիգի և հասմիգի։ Սի որ ասկեցինը սա միշ խեսը մեծ են ահալի սոսատ չարղան թիված կամ գախարտած, այն ամրացյալ զորության չուր պաչիկո հրգեսին ամենայն հիսավրացելոց պիշտոս ասված մեր, բարյա բաբանյած հասկսայուց իրեսից այստանյայց, նորոգ նշանատյան ձարայս որնիկ, ալախինս, հասմիկ, խաճեղպայրս, հարսակույրս, ձնողներս և հարսակներս, նովանյած ուպ Աշն եմ ինչ եվ ավիդյանը Սավիդենից ամեն, երկու խոսկ այս ուրախարիտով, առաջին էրդին երբ նշանախոսություն գոչվի այս առառողությունը, նշանբարի մեջ մենք գգտնենք երկու շատ կարևոր իմասներ, առաջինը Հիսուսի կմոդենա� հրաշկ ուզեիք եսնել, որպես իսկավես հավանան թե Հիսուս Մեսյան է, պրգիչն է, աստվազորդին է։ Եվ ոս ուր է հրաշկը, մենք ավանան թե հոն ուր գասեր, հոն դա աստվազային հրաշկը։ Վերջ իրերջով Հիսուսի ունարենով սիմբոլոս նշանակ է միանսում, դիավոլոս նշանակ է աժներ։ Մենքոս ավակված ենք, ոչ է միայատ գրարու հետ լավ ժամանականց մենու, մենքոս ավակված ենք կղավոր հերդին հատուկ Քրիստոնյական առակերությանում է,
երբ սերը դսնի գհրապենք այսպես հարազատներ և նշան ուլանք իրարում, որ սերը ծնած է և լխնդենք, որպեսի ոս կտնվով էր հարազատները աղոտեն, որպեսի կարոնանան այս հարազատներ իրարոսկայն ուտնում Մեզի գոնա աղոտել, դստային, որ հագարականոր, որ քորոնայի դեր այս հանգրվանը չէ վերջացած, բայց մեր հարազատները մեր ու բոգր նրեմերով ներկարգրան, որ ես ուրախացնեն նշանվորները, բայց ամենա կեղեցիկ և ամենա հատկանշանան ազնիմ աղոտքներն են։ Ես պետ խնդրեմ, որ այս ամբորս միասին հարկներ աղոտենք, որպես օրգություն և մեկնային վարկեր ոնիգի է պասմում են։ Որ մի աղոտեր մեր Իսուս Քրիստոս անել։ Աղոտենք, հայր մեր, որ էլ գինձեց, սուրպ Եվ մի դանիրս մեզի փորձություն, հարպրգյած մեզի չարել, զիկոյ արկայություն և զորություն եմ, հարկ, Հավիդյանս Հավիդենից ամեն, որնեսից ճաշս անվան փոր և որդվո և ոգույն սրբով, ճաշագես սուկ խաղության You may give a hug to your fiancé. Համաց կամար է։ Սկսելում է ազգեցի խնջույքը, կուզնեն բոլորը շամ բարձ է ծապար ենք և բեմա արտաքրավիրենք, բոլորիս կոմին շասիրած երկիչ,
Armeni, բարձր ծափանություններ։ Բարի երկու հարգելի ուրեր, ուզում եմ միանալ բոլոր բարեմաղթանքներին, որ յուրաքանչյուրդ ուզում եք այսօր ցանկանալ մեր գեղեցիկ զույգին, եւ բազմապատկել այդ ցանկությունները եւ ասել Աստված թող ձեր միությունը օրհնի եւ այս գեղեցիկ երկի ներքո սիրով հրավիրում եմ մեր գեղեցիկ զույգին Օնիկին եւ Հասմիկին այս գեղեցիկ երկի ներքո պարելու, որից հետո բոլորին բախտում եմ բարձր տրամադրություն եւ եմ անելու ժողովուրդ ջան։ Գեղեցիկ եք, սիրով ձեզ համար։
կոչվում են իմ աղջիկ, որից հետո բոլորի դրավիրում են պարահարաբարակ բարելու։ Հիշում եմ առաջին անգամ քեզ, արային գիրկը, ու սիրեցի խելանի պես, դարան իմ սիրտը, տատու վրա արեց աշխարհս, քո մի ժպիտը, իմ աղջիկ։ Իմ ջուրն ու հացը, որորենով կես հետ կիսերքը, ծիծաղն ու լացը, իմ աղջիկ։ Ամեն նիղ ու լավորը, սենց է դի, տվել ենք հանկասկան։
սիրով շարունակում ենք բանել, համաձայնենք, որ այպես քեֆանով չկա աշխարհում, այպես ոչ մեկ հեր չի անում, գնացի, գալիս է գաբարով, ես երջանի կուլամ, ուրախորով, եկել եք յուր, եկել եք մեծ սիրով, մեր հարազատ ուլամ, ընկերներով, մենք հավաքել ենք որ, որ կեզ մաղթենք այսօր, հազար ու մի բարի ծանկություն, ընկերներով բոլով, ասում ենք շնորհավոր, մաղթում կեզ արձան, այ
արևի թող լցվի քո ամեն բակը ուրախ ծիծաղով ախնանա քո զարկերակը Make me a single girl.
Thank you.
այլ հեկյան չէ իրական է, շատ եմ սիրում աչկերդ հեզ, ույ դուր մոտենամ, սերս պատնք է։ Yeah!
Don't.
Thank you.
Thank you.
լինելու Քեզ գտել քեզ ով գետել է Իմացել եմ խելքին սեն եմ քեզ տալու Եվ զգացել եմ որը ստոն է Ասկացել եմ սիրն իմ կոն է Չունեմ սիրով
Thank you.
հավերը բոլո բարաներին, պատրաստ է Սամվել ջան։ Yeah.
with you, trying to hop into life with you. So hit me in my hands, natural way. And by the way, yeah, packing bags for me tonight. Don't worry about a thing, I'ma do it right.
Oh,
Get out of here.
Հաստիճան շնորհավոր ծնունդ է բալես։ Բարեկամ լավ։ Happy birthday երդեն իրան ծապաշ շնորհավոր եմ։ I saw a dog, me on the roads, me on the mountains.
Balkas.
ծավալտենից ջհաս ծավ ինչպես դիտեցիմ սրտով սիրտին յանքես ջհաս ծավ I'm not afraid.
Oh, this is the day.